Երեխեքի հետ շատ եմ սիրում աշխատել, ինձ իրանց հետ շատ հավես է ու հետաքրքիր է։ Այդ աշխատելը չեմ սահմանափակում այն ձևի մեջ, որով ես եմ անցել, թվում եմ շատ ազատ, իմ համար կարևոր է, որ երեխեքը սիրեն երաժշտությունը ու ընդհանուր նաև արվեստի հետ էլ առնչվեն բացի երաժշտությունից։ Ասի չեմ հասկանում, այս ամերևը թես ներքևն է։ Արի, նորից հիշացնում, մոռացպես։ Իմ համար շատ կարևոր է, որ իրանց համար երաժշտությունը լինի հենց դաշնամուր պարապելը լինի, ոչ թե պարապելը, ոնց որ մեզ են սովորացնել, զզվացնելով, ձեռքերին խփելով, ինչ-որ զոռով նստացնելով դաշնամուրի դիմաց, այլ ես ուզում եմ, որ իրանց համար դա խաղ լինի։ Թույլ եմ տալիս, որ իրանք ուրիշ բաներ առաջարկեն, ինձ իրանց հետաքրքիր կլինի, ու ես իրանցից լիքը բան եմ սովորում։ Գիտես, մի հատ միտք կա, որ մեզ փոքր ժամանակվանից երաժշտական դպրոցներից սկսած սովորացնում են։ Այդ են հայտնի ֆիլմի մեջի տողերը, որ երաժիշտ չխառնվել, ոնց էր ասում, հա, պոլիտիկա։ Նախագահի տեղակալը քսում է։ Այդ տողերը մեզ տենց դաստիարակում են, ու տենց շարունակվում է այդ նույն բանը բուհում, ու շատ քչերն են, որ հանկարծ չխ կլինում ամեջները ու ասում են, բայց էլ ինչի մի րոպե ես առաջին հերթին մարդ եմ, հետո քաղաքացի եմ, հետո նոր ունեմ մասնագիտություն։ Իմ կարծիքով այն մարդիկ, ովքեր ինչ-որ ջիղ ունեն, կլինի արվեստի կամ գիտության, իրանք մի տեսակ ոնց որ պարտականություն ունենան իրանց վրա, ես տենց եմ զգում, որտեվ հաճախ տենց միտք է գալիս մեջս, որ հələ մի րոպե, ես դաշնակահար եմ, ես չգիտեմ, կարամ գնամ ինչ-որ տարբեր հետաքրքիր մարդկանց հետ շփվեմ, կարամ սրճարաններում նստեմ, կարամ քաղաքով քայլեմ, կարամ իմ աշխատանքը ունենամ, բայց լիքը մարդիկ կան, ովքեր մի կտոր հացի գումար չունեն, տուն չունեն, ու այդ ինձ տեսակ պարտավորեցնում է պատասխանատվություն կրել կողքիններիս համար ու փորձել պաշտպանել այն ինչ որ կա, գոնե, եթե չանել ավելին։ Երկրորդ թե երրորդ կուրսեի սկսեցին 2013 թվականի դասադուլները, այսինքն դասադուլը, ու տենց որոշեցի, որ պետք է միանալ։ Մինչև այդ մաշտոցի պուրակի պայքարն էի մի քանի անգամ եղել, այդտեղից էր իրականում սկսվել այդ գիտակցության ծնունդը մեջս։ Արվեստագետը այդ բառը ոնց չեմ սիրում ես։ Արվեստագետը չի կարող չընդդիմանալ, որովհետև առաջին հերթին դու բախման մեջ ես ինքդ քո հետ, անընդհատ բախման մեջ ես, ինչ որ բաներ ես փնտրում, գուցե հետո խաղաղվում ես, սկսում ես գտածդ օգտագործել, հետո նորից բախումներ ա գնում, ու երբ որ դու ինքդ քո հետ բախման մեջ ես, դու չես կարող շրջապատի հետ չլինել բախման մեջ, որովհետև այնքան բան կա չհամաձայնվելու, քանդում են բոլոր սիրուն շենքերը, բնությունը փչացնում են հանքերով, հանքեր առանց սահմանների, առանց օրենքները պահպանելու, քաղբանտարկյալներ ունենք շատ ու դեռ վստահ եմ, եթե սենց շարունակվի, քաղբանտարկյալները կշատանան, որովհետև հաստորեն ստացվում է, որ մարդկային կյանքը ընդհանուր մարդկանց համար ոչ մի արժեք չի ներկայացնում։
երբ առաջին անգամ քաղմաս ընկա, շատ էի վախեցել։ Երկրորդ անգամ ավելի հեշտ էր, չնայած որ ջրցաններ 2 անգամ չպրտելու լավ չէի ինձ զգում։ Իսկ ընդհանրապես այդ բախումների ժամանակ մի տեսակ անիմաստության զգացողություն է առաջանում, որովհետև դիմացիդ կանգնած են մարդիկ, ում հետ դու ամեն օր քաղաքում քայլում ես խաղաղ պայմաններում, բայց հետո հանկարծ ինչ-որ հրահանգ է տրվում, որ պետքա իրենք ջարդեն ձեզ, ու դրանց մեջ շատ հնարավոր է լինեն քո բարեկամները, որովհետև այստեղ բոլորը իրար բարեկամ են։ Չգիտեմ, այդ ամենիցը շատ տարօրինակ է ու ուղղակի մնում է կանգնել ու ծեծվել, որովհետև դու ուրիշ բան չես կարող անես, եթե որոշել ես այդտեղ մնաս։ Իրականում կուզեի, որ այս հարցը չտայր, որովհետև չեմ պատկերացնում ինչ կարելի է անել։ Խնդիրները շատ են Հայաստանում։ Ինձ թվում է միակ տարբերակը, որ հանկարծ մարդիկ արթնանան ներսում ու տեսնեն, որ էլ ելք չկա, բացի ինքնուրույն մի բան փոխելուց։ Ես գիտեմ, որ իմ կյանքը ստեղ է լինելու ու ես փորձելու եմ դառնալ այն մարդը, ով որ կկարողանա պետք գալ այս երկրին, թե իր արվեստով, թե իր քաղաքացի լինելով ու չգիտեմ, գուցե կարողանամ անգամ իմ կյանքով ինչ-որ մարդկանց փոխել, ինչ-որ մի բան ցույց տալ։ Դուրս եկա։ Հա? Լավ, բեհաջա։